Ձեր թույլտվությամբ ես քվեարկեմ գամ մեծ սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Եթե չկա, մենք գնում ենք բացարձակ հաղթանակի, մնացածը կամփոփենք կտեսնենք արդեն։ Եթե չհաղթեք, որովհետև հնարավոր է օրինակ Գյումրուց ներարկել։ Հարցերը ցուցահանդեսեք։ Ես առաջարկում դուրս անում։ Մենք մեր ամբողջ քարոզարշավը կառուցել ենք Վաղաշապացու, այնտեղ էլ ենք այդպես կառուցել, հիմա էլ ենք այդպես կառուցում եւ մենք կարծում ենք, որ մենք այս ընթացքում ես Խոյ համայնքում իմ կառավարման տարիներին եւ Վաղաշապատում իմ պաշտոնավարման ժամանակահատվածում կարծում եմ, որ մեր բնակիչների հետ եւ հանդիպումների ժամանակ եւ մեր կատարած աշխատանքով ավելի վստահ ենք։ Որ գնացիք ընտրության նայեցիք, ձեր հասցեի վրա ուրիշ մարդիկ գրանցված են, որտեղ ահազանգեր կան, որ այսպես բնակիչների լցոնում են։ Ես առաջարկում եմ, ովքեր որ խնդիր ունեն, ահազանգեր ունեն, թող մոտենան ոստիկանություն, որովհետև դրա պատասխանատուն ոստիկանությունն է։ Եթե վերաբերում էր հարցերը կոնկրետ մեր հասցեի վրա, իմ ընտանիքի բացառապես իմ ընտանիքի անդամներն են։ Հիմա նույն Հարություն Մկրտչյանը, որ ասում է ԿՊ-ն ինչ միանալու, հիմա ինքը ձեզանից ավելի բարձր ռեյտինգ ունի ստացվում է։ Ինչ վստահություն ունեք, որ դուք եք հաղթել, այլ ոչ ինքը։ Դե հիմա այդ ռեյտինգը ով է չափում։ Դե իրեն հարցեք, վախի է տենց ապագորգոր հայտարարություն։ Դե դուք հարցրեք, դուք էլ թող ձեր հարցի պատասխանը տա։ Մեխակյան չի հետևել ձեր մրցակիցների քարոզարշավին, օրինակ ում շանսերն եք ռեալ գնահատում, ում ծրագրային մոտեցումներն են ձեզ ավելի մոտ, որ միգուցե հետագայում մի վերջո անգամ հաղթելու պարագային պետք է չի առաքել։ Այնքանով ինչքանով որ հետևել եմ, ծրագրային ամբողջ ծրագրերն էլ հրապարակված են, դուք ինքներդ կարող եք հրապարակում անել եւ տեսնել ծրագրային առումով, որ քաղաքական ուժերն են ավելի ընդգրկուն եւ ավելի Վաղաշապացու խնդիրներին վերաբերող ծրագրեր ներկայացնում։ Նիկոլ Փաշինյանից աջակցություն ունեք, նա նույնիսկ հարկ չհամարեց վերջին օրով գալ հանրահավաքին, պարոն Մեխակյան, դա ինչով էր պայմանավորված։ Ներողություն, Նարեկ ջան, ձեր հարցը մի քիչ կոռեկտ չեմ համարում, ինչի համար, եթե չլիներ աջակցություն, ես չէի լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության չեկավ։ Դուք առաջիկա օրերին իրենից հնարավորություն կունենաք այդ հարցը պատասխանել։ Չէ, հետաքրքիր չէ, մենք նման օրակարգ չենք ունեցել, որ ինքը պետք է գա։ Թե չեկավ, որ իր բացասական ստվերը չգցի ձեր վրա, պարոն Մեխակյան։ Հիմա դուք ձեր հարցով դուք նախորդ հարցին հակասում եք, ես շատ լավ կողմնորոշված եմ, ձեր հարցերով դուք նախորդ հարցերին պարզաբանեցի ինչ եմ տարբեր հարցեր տալիս, հակասում եք։ Մենք մեր օրակարգում ի սկզբանե Նարեկ ջան, մեր օրակարգում ի սկզբանե չի եղել իր մասնակցությունը, մենք նույնիսկ հանրահավաք ի սկզբանե չենք էլ պլանավորել։ Դա ուղղակի քարոզարշավի ընթացքում
մեր հանդիպումների ժամանակ բնակչությունից ստացված դրական էներգետիկայով պայմանավորված որոշել ենք քայլել։ Քալինից ահագին մարդեր եկել, պարոն Մեխակյան։ Մեր բոլոր աջակիցները, ովքեր որ հարկ են համարել տարբեր տեղերից գալ, որոշել են որ գան։ Իրենք են որոշել գան կամ չգան։ Գյումրիից տեսան ահագին մարդկանց։ Էջմիածնու վաղ շաբաթում դուք չունեք բավարար աջակցություն ստրախովկայի համար, այսպես ասած, մարդկանց հավաքագրել եք մնացած տեղից։ Ես ձեզ առաջարկում եմ բոլոր նկարները դեմքերով իդենտիֆիկացնել եւ համեմատել քանի տոկոսն են այլ տեղերից, քանի տեղերն են վաղաշաբաթից, քանի հոգ են վաղաշաբաթից։ Եվ ձեզ համար պարզ կլինի Շատ լավ, հասկացանք։ Մենք ունենք ակտիվ կուսակցականներ, ակտիվ աջակիցներ, որոնք տարբեր հանդիպումների ժամանակ գալիս են, բայց էլի եմ ասում, այս շատերին նույնիսկ չեմ էլ ճանաչում անձամբ, իրենք որոշել են կան, որովհետև հրապարակային է եղել այդ հանրահավաքը, մենք նախորդ հայտարարենք դրա մասին եւ դա բաց է եղել։ Մամուլը գերստիպներ եկել տատուներով, պարոն Մեխակյան, ձեզ աջակցելու։ Չգիտեմ, եւ Սարոյի համերգին ավելի շատ մարդ կար, քան ձեր հանրահավաքը։ Շատ լավ, ես ուրախ եմ Սարոյի համար ու դա նորմալ է որ Սարոյի համերգին շատ մարդ կա, Էջմիածնի տոնին էլ 2-3 անգամ շատ մարդ կար, քան մեր հանրահավաքին, որովհետև դրանք տարբեր միջոցառումներ են։ Հանրահավաքը ցույց չէ, որ դրանք տարբեր միջոցառումներ են։ Զանգված այդքան մեծ չէ։ Մեր դուք կարող եք համեմատություն տանել մեր հանրահավաքից 1 օր կամ 2 օր առաջ մեր մրցակից ուժերի հանրահավաքների հետ եւ կարծում եմ համեմատություն տանել համերգի հետ մեր նախորդ ուժերներ համատում են ինչ որ պանիխիդաների հետ, ինչ որ տենց չգիտեմ, տխուր բաներ չխոսանք, ուղղակի իրենք ձերչափեցիկ չունեն։ Քարոզարշավին մեր տատիկ պապիկների հոգեհանգստին ավելի շատ մարդ է գալիս, քան Արգիշտի Մեխակյանի ամփոփիչ հանրահավաքին։ Դե ինչ ասեմ, ես ամեն տափակության չեմ անդրադառնալու ներողություն։ Քարոզարշավի ընթացքում ընտրախախտումներ արձանագրվեցին, ներողություն էլի զուգահեռ։ Քարոզարշավի ընթացքում նաև խախտումներ արձանագրվեցին, այդ թվում ձեր կուսակցության կողմից։ Դուք ոնց եք մեկնաբանում դա այդ ընտրախախտումները ձեր կողմից։ Եթե չեմ սխալվում, դրանք վերաբերվում էին քարոզչանյութերի տարածման հետ կապված, պաստառների, ես բարեգործության հետ կապված ամբողջությամբ ես հիմա հերթով պատասխանեմ։ Բարեգործության հետ կապված բազմիցս ես անդրադարձել եմ, եթե ձեզ կոնկրետ հետաքրքիր է, կարող եք վերցնել այլ լրատվականներից, որտեղ ես բազմիցս արտահայտվել եմ, ես ասել եմ, որտեղ չկա, ես համոզված եմ, որ այդտեղ չկա խախտում, որովհետև նախ քարոզարշավը սկսված չի եղել 1, երկրորդը ես հրավիրյալ եմ եղել եւ երրորդը այդտեղ որևէ քաղաքական ուժի հետ կապված որևէ խոսակցություն տեղի չի ունեցել։ Բայց կոնկրետ հանձնաժողովում այդպիսի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ընդհանրապես դրա հետ կապ չունի։ Միգուցե հակակոռուպցիա կոմիտեի հետ է։ Եթե կա վարույթում կքննվի եւ բոլորիս համար པարզ կլինի։ Բայց ես իմ անձնական դիրքորոշումն եմ ասում, ես բացառում եմ, որ այդտեղ լինի, որովհետեւ այդտեղ լինի որևէ խախտում, որովհետեւ այդտեղ ես ինքս հրավիրված մարդ եմ եղել եւ միջոցառումն ընդհանրապես ոչ քաղաքական է եղել, ոչ էլ մասնավոր անձի կողմից կազմակերպված միջոցառում է։ Ներողություն եմ խնդրում։ Նաև ձեր մյուս ընտրախախտումները պաստառների հետ կապված, որտեղ որ խախտում է եղել սահմանված ժամկետում, մենք վերացրել ենք այդ խախտումները եւ պարբերաբար նաև արձանագրել ենք մեր մրցակից քաղաքական ուժերի խախտումները նույնպես։ Իսկ բանը ընկերները պարոն Մեխակյան, որ ցուցակները դրած տնից բաներ անում։ Նվիրատվություններ էր բաժանում, դպրոցի տնօրեն։ Դե այդ մասով գիտեք, կա քրեական գործ, ես առանց ուղղորդման է արել սեփական կամքով։ Ժողովուրդ ջան, եկեք քրեական գործ կա, ինքը մինչև քրեական գործ հարուցվելը արդեն իսկ ինքնաբացարկ էր արել հանձնաժողովի նախագահի իր պաշտոնից, հետևաբար կարծում եմ իրավական դաշտում է եւ ամբողջական գործով հարցակնվել եք։ Ինչի համար պետք է հարցակնվել։ Գուցե որը կապ ունենաք հիմա։ Չեք հարցակնվել։ Իհարկե ոչ։ Պարոն Մեխակյան, եթե չհաղթեք Նիկոլ Փաշինյանին, ինչ պատասխան եք տալու։ Նոր մեկը գրել է կոմենտ ասում ոնց է պարծնելու Նիկոլի ձեռքից։ Շատ լավ, ես կոմենտներին չեմ պատասխանում, մենք կայացած քաղաքական ուժ ենք եւ մեր անելիքները եւ ընտրությունում հաղթելու եւ ընտրություններում պարտվելու հետ կապված դուք տեսել եք նաեւ կարծում եմ որ մենք այս առիթը պետք է բաց չթողնենք որպեսզի ավելի
բովանդակալից հարցերի քրեական գործ հետևի հաջորդը օրինակ անընդհատ ընդդիմադիր տեխնացու։ Ես եմ որոշում քրեական գործը։ Դու կոլեկտիվ եք որոշում։ Իշխանությունը որոշում է, որ պետք է նստի այդ ընդդիմադիր տեխնացուն, գնում նստում։ Չէ, սխալ մարդու եք հարց տալիս։ Քաղաքացիներն ուշադրի լինեն, որ Գյումրի իրադարձությունները չկրկնվեն, տեսան Գյումրիում ինչ է։ Շատ լավ, եթե ուզում եք ես գնամ դուք ձերոնցով խոսացեք, մեկնաբանեք, բարձրաբանեք։ Պարոն Մեխակյան, Եղակերտ գյուղում ձեր շտաբը տեղակայված է ընտրատեղամասից 20 մետր հեռավորության վրա։ Այս խախտումը ինչով է պայմանավորված։ Խախտում չէ, մեկ վարձակալել ենք այդ տարածքը։ պետք է լինի Ընտրատեղամասի Ընտրական տեղամասը շենքը շատ ավելի հեռու է գտնվում։ Մեր մյուս շտաբն էլ Էջմիածին քաղաքում մեկ այլ ընտրատեղամասի հարևանությամբ է։ Ինչու էին Վաղարշապատի համայնքապետարանի օրենսգիրքի խախտում։ Դա սահմանված հեռավորությունը, ներողություն եմ խնդրում, 50 մետր հեռավորությունը մուտքից ապահոված է, շենքի մուտքից 50 մետր հեռավորությունը ապահոված է։ Գնեք այսօր ինչ գրաֆիկ ունեք, որից հետ եք գնում, պետք է գնաք միջև ընտրությունների արդյունքների ամփոփումը, սպասեք արդյունքների տվյալները։ Ես իմ անձնական գրաֆիկ ունեմ։ Հա, լավ։ Եվ գնեք ինչու է Վաղարշապատի համայնքապետարանի մակրուհիները մակրում այն ձեր բեմը։ Շատ լավ, ասեմ, նախ իրենք հարակից տարածքն էին մակրում եւ ներողություն բեմը հավաքող մարդիկ խնդրել են, որ իրենք էլ մաքրեն այդտեղ, մի պահ մաքրել են իմ տեղեկություններով։ Իսկն իրենք իրենց անձնական նախաձեռնությամբ ասել են գամ ձեր բեմը մաքրեք։ Իրենք հարակից հանրային տարածքը մաքրելուց են եղել, բեմը հավաքող անձնակազմը խնդրել է, որ մի պահ բեմը մաքրեն։ Սա է եղել ամբողջ պատմությունը։ Մարզադպրոցներից ներկայացուցիչների գալ ջրմուղից ձեր հավաքին, հանրահավաքի օրը։ Ժորդան, ես ոնց մեկնաբանեմ այդ հարցին, ոնց եք ուզում մեկնաբանեմ, ասեք։ Վարչական ռեսուրսի չարաշահումը ընդունել։ Ես ասում եմ, մենք այդպես չի լինում։ Այդպես չի լինում, Ժորդան։ Եթե կա վարչական ռեսուրսի չարաշահում, դուք կարող եք ինքներդ դիմել համապատասխան մարմինել եւ ընթացք տվացվի դրան, բայց մեր հայտարարության տեքստը բաց է եղել եւ ես շատ ուրախ եմ, որ շատ կառույցներից կամ շատ գյուղերից, շատ տեղերից եկել են մեր աջակիցներ, այդ նաեւ ինչի չեք նշում, որ օրինակ բանկերից են եկել։ Դա էլ է վարչական։ Բանկը մասնավոր է, խոսքը պետական է, ձեր Քարոզարշավին էր դաշտ գյուղում բուժքույրը խալաթով իջել էր, հենց ձեզ տեսել էր ու իջել էր գործը թողել։ Բայց դուք ֆիքսել եք, չէ՞, որ դա ընդմիջման ժամ էր։ Հա, բայց ասեց բանը, մոտեր իջել եմ Մեխակյանին լսեմ։ Չէ, բայց դուք ֆիքսել եք, չէ՞, ու ընդմիջման ժամը, որտեվ առաջի դիտողությունը ես եմ արել։ Առաջի դիտողությունը ես եմ արել, որ մեր բուժքույրը ինչի ասել, ասել են ընդմիջման ժամը ինքը որոշել է գալ։ Այսինքն ճնշել եք բուժքրոջը իր քաղաքական հայացքները, բայց ես նկատողություն արել։ Ես իրեն չեմ նկատողություն արել, մեր թիմակիցները։ Լավ, պարոն Մեխակյան, ձեզ համար ամենայն հայոց կաթողիկոսը Գարեգին II-ը, թե ինչպես ձեր շատ թիմակիցներ են ասում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Կտրիչ Ներսիսյան։ Ես այդ հարցին չեմ պատասխանում, որովհետև սա ես այդ հարցից խուսափում եմ, որովհետև դա չէ, ոչ թե խուսափում, Ժորժ ջան, այդ հարցը, այսպես ասեմ, բազմիցս քննարկվել է, չարչրկվել է, ես էլ դրան բազմաթիվ անգամ անդրադարձել եմ։ Ես իմաստը ո՞րն է նորից Գարեգին II կաթողիկոս, թե խոսափում եք։ Ես ոչ խուսափում եմ ասել Կտրիչ Ներսիսյան, ոչ խուսափում եմ ասել Գարեգին II։ Ես չեմ ուզում մտնել մի շրջափուլի մեջ, որ այս հարցերի շրջափուլի մեջ, որ մեզ ոչ միտեղ չեն տանում։ Կա հստակ հայտ Նիկոլ Փաշինյանը մտել է, ես իմ ու ձեր խոսակցության մասին եմ ասում։ Դուք մի տարեք դա ուրիշ դաշտ, որովհետև Նիկոլ Փաշինյանը հստակ օրակարգով մտել է, դուք իրեն բազմաթիվ հարցեր տվել եք այդ առումով, ինքը ավելի շատ կաթողիկոսի հեռացման այդ արշավին ակցիային, չգիտեմ, նախաձեռնությանը Ես այս պահին կենտրոնացած եմ իմ անելիքների վրա։ Ես կարծում եմ, որ իմ այլ անելիքների, եթե ես որևէ բան այլ իմ անելիքներից զատ ուրիշ բան անեմ, իմ կոնկրետ այն գործը, որի համար ես այս պահին նշանակված եմ, կարծում եմ, որ դա իմ համար եւ մեր համայնքի համար ամենակարևոր գործն է։ Զգուշավորությունը ինչով է պայմանավորված։ Ոչ մի բանով, ես զգուշավոր չեմ։ Եթե Նիկոլ Փաշինյանը Եթե ընտրվեմ, կտեսնեք այդ ամենը, եթե եթեները կլինեն հետո։ Պարոն Մեխակյան, հավատացյալները Պարոն Մեխակյանով բացառում էիք եթեները։ բայց բարբերաբար կուսակցականները նշում են, որ կուսակցության ներսում ժողովրդավարություն է, ինչպես է ստացվում, որ մեկ մարդու աջակցությունը չվայելելը նշանակելու է ձեր թեկնածությունը չլինելը։
Չհասկացա հարցը։ Դուք նշեցիք, որ եթե Նիկոլ Փաշինյանի աջակցությունը չվայելեիք, չեք լինի տեխնացու։ Ահա։ Բայց կուսակցականները հաճախ ասում են, որ կուսակցության ներսում որոշումները ժողովրդավարությամբ են Ժողովրդավարությամբ վարչությունը միաձայն որոշում է կայացրել։ Եվ միաձայն որոշումը դա արդեն վարչության որոշումն է, որը որ միաձայն է, հետեւաբար եթե միաձայն է վարչության նախագահն Նիկոլ Փաշինյանը, հետեւաբար նաև անձնական իր աջակցությունն է։ Չէ, նշեցիք, որ եթե չաջակցեր, չէիք լինի տեխնացու, այսինքն եթե լիներ վարչության բոլոր անդամները լինեին կողմ Եթե եւ մենք մեկ ասում ենք, ես նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանն, որ ասում ենք, անձնապես հենց իր անձը նկատի չունենք, այլ նկատի ունենք, որ կուսակցության Ինչը վարչությունը, որտեղ վարչության նախագահան ինքն է, վարչության նիստը ինքն է վարում։ Վարչություն, պարոն Մեխաչյան։ Ժորժ ջան, այս հարցի վերաբերյալ եմ ասում։ Եթե ասում եք Նիկոլ Փաշինյանի աջակցությունը, հիմա ի՞նչն է խնդիրը ձեր։